Energetikայի ամենահեռանկարային ճյուղերից մեկից մինչև վաղվա արհեստավորի այսօրվա մտորումները։ Այս ամենի մասին եւ ավելին առաջկա րոպեների ընթացքում։ Բարև ձեզ, եթերում Զարգերանն է։ Առաջին փորձը առաջին ձեռքից։ Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի աշակերտներին արևային էներգետիկայի նոր ձեռքբերումներին շարունակում են ծանոթացնել ոլորտի լավագույն մասնագետները։ Էներգետիկայի զարգացման ճյուղում 2016 թվականը շրջադարձային տարի էր նորանկախ Արցախի պատմության մեջ։ Էլեկտրաէներգիայի արտադրության հարցում դարձանք ինքնաբավ, հետագայում արտահանելու հստակ տեսլականով։ Դրան հաջորդած տարիները վկայեցին, որ հաշվարկները ճիշտ էին, ակնկալիքները արդարացված։ Ցայսօր արտադրության մակարդակի աճը հեկերն են ապահովում։ Փաստորեն հիմնական շեշտը դրվել է միայն ջրային ռեսուրսների էներգետիկ հնարավորությունների օգտագործման վրա, այնինչ երկնային հրեգունդը կարող է զգալիորեն նվազեցնել շրջակա միջավայրին հասցվող վնասների չափն ու ջրային ռեսուրսներից կախվածության աստիճանը։ Բացի բնապահպանական խնդիրները, որ արևային էներգետիկայի օգտագործման պարագայում մենք էկոլոգիային բացարձակ ոչ մի վնաս չենք հասցնում, նաև այստեղ շատ մոբիլ լինելու, շատ արագ փոքր կայաներ ստեղծելու եւ անշուշտ էներգետիկ համակարգը, որ շատ կարեւոր է մեր տարածաշրջանի համար, ապա կենտրոնացնելու խնդիրը կա, քանի որ ժամանակակից տեխնոլոգիաների պայմանում շատ հնարավոր է ուղղակի կոորդինատներով խոցել մի քանի հզոր հեք ու պարալիզացնել ամբողջ երկրի էներգոհամակարգը։ Բայց արևային էներգիան օգտագործելու պարագայում մենք կարող ենք ունենալ հարյուրավոր, նույնիսկ եթե չափազանցնեմ հազարավոր փոքր ֆոտովոլտաիկ կայաններ, ինչը ենթադրում է ընդհանուր էներգահամակարգի հուսալիության ապահովում, որը էներգետիկ անվտանգության համատեքստում որոշիչ դերակատարում ունի։ Այսօր ինչքան էլ որ հեկեր շատ լինեն, բայց անսպառ չեն բնական պաշարները, բայց եկեք տեսեք, որ արևի էներգիան դեռևս անսպառ է մեր համար, եւ ազգաբնակչությանը բնականաբար հասանելի չի անվճար էներգիան, որը որ արտադրվում է հեկերի միջոցով, բայց արևային էներգիան անվճար տրվում է։ Ուղղակի պետք է բնական այդ բարիքից օգտվել։ Բնական այս բարիքից օգտվել ցանկացողների թիվը երկիր մոլորակի վրա տարեց տարի աճում է։ Որ արևի լույսը հնարավոր է փոխակերպել էլեկտրաէներգիայի, մարդկությանը հայտնի էր շատ վաղուց, բայց գործնականում տնտեսական նպատակներով դրա հնարավորություններից սկսեցին օգտվել անցյալ տարի երկրորդ կեսին։ Պատճառը պարզ է. Էներգակիրների պահանջարկի օրստորե աճը պարզապես ստիպեց մարդուն մտածել վերականգնվող էներգիայի այլ աղբյուրի հայտնաբերման մասին։ Այսօր մոդելն այս լայն կիրառություն ունի աշխարհի տարբեր անկյուններում, այդ թվում եւ Եվրոպայում։ Ուստի եւ պատահական չէ, որ հենց Ֆրանսիայի գործընկերների խորհրդատվությամբ Արցախում արևային ճառագայթը որպես այլընտրանքային էներգիայի աղբյուր սկսեցին ուսումնասիրել ու միաժամանակ նաև ուսուցանել ֆրանսահայ ընտանիքի միջոցներով կառուցված Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանում, որտեղ գործում է առանձին էլեկտրոտեխնիկայի բաժին։ Առաջին տարին պատրաստում ենք էլեկտրիկ մոնտաժող, երկրորդ տարին էլեկտրոտեխնիկ, երրորդ տարին արդեն արևային էներգետիկան եւ դրան զուգակցված ռոբոտատեխնիկա, որտեղ արևային էներգետիկայի ուրիշ համակարգեր էլ կան, որոնք որ առանց ավտոմատացման համակարգերի ուղղակի չի ստացվում։ Դրանք պատկերավոր ասած արևին հետևող համակարգեր են, այսինքն ավտոմատ արևի շարժի հետ հեքվում են։ Որպեսզի տեսական գիտելիքները գործնականում գրագիտորեն կիրառվեն, հենց կրթօջախում արտադրությանը հնարավորինս մոտ լինելու համար հիմքեր են ստեղծել, նկատում է ուսումնարանի տնորենը։ Մենք սկսեցինք արևային ջրատաքացիչների ուսուցումից, հետո տեղադրումից, հետո վերանորոգումից, սպասարկումից, հետո մենք սկսեցինք զբաղվել ֆոտովոլտաիկ կայանով արդեն, տեղադրեցինք հենց Մոզյան ուսումնարանի տանիքի վրա սկզբից 3 կիլովատ հզորությամբ, հիմա ունենք արդեն 16 կիլովատ ժամ դրվածքային հզորությամբ կայան, մինչև տարեվերջ դրվածքային հզորությունը կհասնի մինչև 30 կիլովատ ժամի։ Մենք արդեն իսկ Արցախ էներգոյի ցանցինացված ենք, երկկողմանի հաշվիչ է տեղադրված։
Այսինքն արտադրված էլեկտրաէներգիան մտնում է ցանց եւ ըստ անհրաժեշտության նույն ցանցից վերցնում են այն։ Բայց քանի որ ընդհանուր դրվածքային հզորությունը փոքր է, լրիվությամբ ինքնաբավ չեն։ Դեռ արկա նյութատեխնիկական բազան իր ժամանակակից տեխնոլոգիաներով նոր հորիզոններ է բացում թե ուսումնական այս հաստատության եւ թե ողջ Արցախի աշխատաշուկայի ու տնտեսության առաջ։ Արդեն տեղայնացվել եւ աշկերտների համար մատչելի են ֆոտովոլտաիկ կայանների աշխարհում հայտնի բոլոր 3 համակարգերը։ Դա հիբրիդն է, արտադրված էլեկտրական հոսանքը, հիբրիդ կայանի տերը ինքը չի վաճառում, ամբողջությամբ օգտագործում է։ Ուղում է այգին ջրելու ավտոմատ համակարգին, ջերմոցի տակ ջուրը ստանալուն եւ այլն եւ այլն։ Մյուսը դա on-grid համակարգն է, այսինքն ցանցին կապված համակարգը, ուրեմն արտադրված հոսանքը գնում է ցանց եւ ցանցից ենք մենք վերցնում, հաշվարկները անում է երկկողմանի հաշվիչը։ Մյուսը off-grid համակարգն է, այսինքն որը որ ցանցին կապված չէ, ունենք ֆոտովոլտաիկ կայան իջ ամեն ատրիբուտներով եւ ունենք մարտկոցներ, որտեղ որ կուտակում ենք օսանքը հետո օգտագործելու նպատակով։ Շատ կարևոր է այդ կայանների համակարգերի տարբերությունների ճիշտ զատորոշումը։ Հենց սա էր վերջին հատուկ դասընթացի թեման, որը մատուցվում էր մոդուլային ուսուցման մեթոդով եւ որը վարում էր արիստագործական ուսումնարանի հոգաբարձումների խորհրդի անդամ Ֆրանսիայի Լիոն քաղաքի Լա Մախտնիեր Մոնպելեզիր քոլեջի արտադրական ուսուցման վարպետ Հակոբ Աճեմյանը։ Այսօրի մարակելությունը Արցախում նախապատրաստել վերապատրաստումները ձեռնարկությունների համար, որը պետք է կայանա ապրել ամիս։ Քանի որ հայկական ձեռնարկությունները վստահություն չունեն դպրոցների նկատմամբ, իրենց ցույց կտանք հակառակը։ Հիմնական խնդիրը գիտությունը, տեխնիկան իրար կապելը եւ կառուցել կայանը ավելի կիրթ, ավելի էլեկտրոտեխնիկական սկզբունքներին համապատասխան։ Մեր խնդիրը էս վերապատրաստման ընթացքում պարզաբանել բոլոր այն հարցերը, բոլոր այն խնդիրները, որոնք առկա կարող են լինել տարբեր համակարգեր կառուցելուց, հասկանալ խնդիրները եւ կարողանալ լուծում տալ այդ խնդիրներին։ Խնդիրը այստեղ ֆիզիկապես աշխատելը չի, այլ աշխատեցնել ուղեղը, հասկանալ ինչ խնդիրներ կարող են ունենալ առհասարակ էլեկտրոտեխնիկական առումով։ Մի շաբաթ տևողությամբ դասընթացեր, որին մասնակցեցին ոչ միայն մեջը երրորդ կուրսի աշկերտները, շրջանավարտներից, նաև Սևանի բազմագործառույթային քոլեջի եւ վարպետ եւ շրջանավարտներ մասնակցեցին։ Հաջորդ վերապատրաստումը սա ավելի մեծ մասշտաբով է լինելու, նախատեսվում է ապրիլ ամսին։ Վերապատրաստման դասընթացներին մասնակցելու են արդեն Հայաստանի այն հիմնարկների վարպետները, ովքեր որ զբաղվում են արևային էներգետիկայով։ Սա հենց շարունակական կրթությունն է իրականում, կրթություն նրանց համար, ովքեր որ աշխատում են, բայց ունեն իրենց հմտությունները, գիտելիքները բարելավելու խնդիր։ Փաստորեն պոտենցիալ գործատուների հետ համագործակցությունն են սերտացնում, հիմքերն արդեն դրված են։ Մենք հուշագրեր ունենք արդեն ստորագրած հայաստանյան մի շարք ընկերությունների հետ։ Ուսումնարանի պատասխանատունները վստահ են, իրենք պատրաստում են ոլորտի արհեստավարժ մասնագետներ, որոնց կարիքը գնալով միայն մեծանալու է ողջ աշխարհում։ Մենք տալիս ենք հնարավորություն աշկերտներին եւ գործատուներին գիրտ էլեկտրիկ օգտագործելու։ Այսինքն մենք մեր աշկերտներին պատրաստում ենք այն մակարդակի, իրենց բավական է մեկ ինժիներ, որը կարողանա լավ պրոյեկտ նախագծի, տա իրենց ձեռքը եւ աշակերտները կարող են պրոյեկտը կարդալ եւ ինքնուրույն շարունակել աշխատել։ Զարմացած եմ պոտենցիալով։ Իմ կարծիքով աշկերտները այստեղ հասկացել են արդեն իրենց ապագան։ Հնարավոր է, որ այսօրվա ուսուցանվածը վաղվա նորարարությունների հիմքը հանդիսանա։Մարդը ունեցածով չի բավարարվում, նրան միշտ գայթակղում է ավելիին հասնելու հեռանկարը, նաև գիտության մեջ։ Այս դեպքում ցանկացած նորույթը տնտեսապես ավելի հրապուրիչ է լինում։ Նույնիսկ արտադրում են հատուկ թաղանտներ, որոնք որ ուղղակի ապակիների մեջ տեղադրվում են, ասենք երկտակ ապակու կամ ինչ գիտեմ, հենց ինքը ապակին այնպես է ստեղծված, որ արևի ճառագայթներ իր մեջով անցնելով ինքը էլի էլեկտրական հոսանք է արտադրում։ Կան նաև որ հենց անմիջապես ինքը վերածվում է ջերմային էներգիայի, այսինքն հենց անցավ արևի ճառագայթը, ինքը ներս պատուանային տարածքում, ինչպես որ մենք ջերուսման մարտկոցներ ենք տեղադրում, այդտեղ էլեկտրական տակածիչներ են տեղադրված։ Շատ-շատ են
առաջ գնաց այդ ոլորտում։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետությունում ևս վերջին տարիներին այս ոլորտում լուրջ ձեռքբերումներ գրանցվեցին։ Նաև արևային միքս համակարգ ստեղծվեց, որի հեղինակը ճարտարագիտական համալսարանի դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Վարդանյանն է, և որի առանձնահատկություններին մոզյանցիները մոտ 2 տարի առաջ ծանոթացան։ Հենց առաջին պրոտոտիպը մենք տեղադրել ենք մեր մոտ, որպեսզի կարողանան մեր աշկերտները իրենք մոնիտորինգ անեն, անալիզ անեն, տեսնեն ինչպես է դա աշխատում, այսինքն տալիս է եւ տաք ջուր, եւ տալիս է էլեկտրական հոսանք։ Շուշիի Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարան հիմնադրամի գործադիր տնօրեն Վասպուրակ Կարապետյանը հավելում է. Իշխանությունների հետ մշտական կապի մեջ են, փոխգործակցությունը խորացնելու միտումներ կան։ Բոլորովին վերջերս պետնախարհետ քննարկում էինք այն գյուղերի էլեկտրական հոսանքով ապահովելու խնդիրը, որտեղ որ չկան դեռ էլեկտրահաղորդման գծեր։ Ընդհանրապես նաև բանակի համար էլ է շատ կարևոր ունենալ թեկուզ փոքր կայաններ, վերջապես գլոբալ առումով էներգետիկ անվտանգության խնդիրը լուծում, իսկ Արցախ էներգոյի շահերի տեսանկյունից էլ սա փաստորեն պիկ ժամերի նաև էներգո համակարգը բեռնաթափելու աջակցող մի ծրագիր է։ Մի խոսքով, հեռու չէ այն օրը, երբ հենց արևը կապահովի Արցախում արտադրվող էլեկտրաէներգիայի հիմնական մասը։ Ինչով առանձնացավ տնտեսության այս կամ այն հատվածը անցած 7 օրվա ընթացքում, ինչ տեղաշարժեր գրանցվեցին, ինչպես միշտ ամենահետաքրքիրը հավաքել և ներկայացնում ենք ձեզ մեր ավանդական խորագրի ներքո մեկ տողով։ Արցախի Հանրապետության պետական նախարարը փետրվարի 28-ին ընդունել է շրջակա միջավայրի վրա փոքր հիդրոէլեկտրակայանների ազդեցությունն ուսումնասիրող հանձնաժողովի անդամներին։ Կառավարության կայքեջի փոխանցմամբ հանձնաժողովի աշխատանքները տևել են շուրջ 1 ամիս, որի ընթացքում ուսումնասիրվել են ինչպես Շահումյանի, այնպես էլ Մարտակերտի և Քաշաթաղի շրջաններում տեղակայված գործող ու կառուցվող փոքր հիդրոէլեկտրակայանները։ Դրանց հնարավոր բնապահպանական ազդեցության աստիճանը, նախագծման և կառուցման համապատասխանությունը պահպանական օրենսդրության պահանջներին։ Իրականացված ուսումնասիրությունները, հետազոտություններն ու արդյունքները ամրագրվել են միասնական փաստաթղթում։ Հանդիպմանը մասնագիտական հանձնաժողովի անդամներն իրենց տեսակետներն են հայտնել բնապահպանական ու հիդրոէներգետիկ ոլորտներում հետագա աշխատանքների իրականացման շուրջ։ Գրիգորի Մարտիրոսյանը կարևորել է հանձնաժողովի գործունեությունը, որի շնորհիվ ստացվել են ոլորտի կարգավորման ուղղված հիմնավորված առաջարկություններ, վերհանվել են խնդիրներ ու առաջարկվել դրանց լուծման ուղիները, որոնք կարող են և պետք է հիմք հանդիսանան բնագավառի հետագա բարելավման համար։ Նա նաև նշել է, որ կստեղծվի աշխատանքային խումբ, որը համապարփակ քննարկելով հանձնաժողովի եզրակացությունը, պետք է մշակի դրանում ներառված թերությունները վերացնելուն և առաջարկությունները կյանքի կոչելուն ուղված գործողությունների պլան, ինչպես նաև մշակի ու ներկայացնի փոփոխման ենթակա օրենսդրական և ենթաօրենսդրական ակտերի ցանկը։ Երկու 2020 թվականի հունվար-փետրվար ամիսները ֆինանսների նախարարությունը ամփոփում է գերակատարումներով։ Գերատեսչության տարածած հաղորդագրության համաձայն նախնական տվյալներով 2020 թվականի առաջին 2 ամիսների ընթացքում պետական բյուջե մուտքագրված հարկային եկամուտները և դուրքերը կազմել են 6,658,000,000 դրամ, պլանավորված ցուցանիշը գերազանցելով 7.9%-ով։ Ընդ որում պետական բյուջե մուտքագրված հարկային եկամուտների և դուրքերի գումարից 76.3%-ն ապահովվել է խոշոր հարկ վճարողների հաշվին։ Գյուղատնտեսության նախարարության կայքերից տեղեկանում ենք, որ մարտի 4-ին նախարարության և Smart Agro ընկերության նախաձեռնությամբ Բերձորում անցեկացվել սեմինար խորհրդակցություն՝ մեղվան տանիքներում առավել տարածված հիվանդությունների կանխարգելման ու բուժման թեմայով։ Այն վարել է բնության հրաշք մեղու կազմակերպության տնօրեն Թովմաս Թովմասյանը, ով ընթացքում պատասխանել է նաև ներկաներին հետաքրքրող հարցերին։ Սեմինարին մասնակցել են նաև գյուղատնտեսության նախարարության ներկայացուցիչները։ Նախարարի տեղակալ Տիգրան Արստամյանը հավաստիացրեց, որ նման ձևաչափով հանդիպումներ կկազմակերպվեն նաև Հանրապետության մյուս շրջաններում։
Ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակել է հետաքրքիր ցուցանիշներ ժողովրդագրության ոլորտից։ Եվ այսպես 2015 թվականի մարտահամարի հիմքով վարվող ընթացիկ հաշվառմամբ 2020 թվականի հունվարի 1-ի դրությամբ Արցախի հանրապետության մշտական բնակիչների թիվը 148795 է, որից 84825-ը քաղաքաբնակներ են, իսկ 63970-ը գյուղաբնակներ։ Վիճակագիրների տարածած մեկ այլ հաղորդագրության համաձայն Արցախի հանրապետությունում նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը 2020 թվականի մարտի 2-ի դրությամբ կազմել է 58424 դրամ, ինչը 0.7%-ով զիջում է 2020 թվականի հունվարի 31-ին հաշվարկված նվազագույն սպառողական զամբյուղի արժեքին և 1.7%-ով ցածր է նախորդ տարվա մարտի 1-ի դրությամբ հաշվարկված նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից։ Հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի կայքեջի հաղորդմամբ 2020 թվականի մարտի 2-ին հանձնաժողովականների կողմից իրականացվել են դիտանցումներ Ստեփանակերտ քաղաքում գործող դեղատներում։ Արդյունքում պարզվել է, որ դեղամիջոցների, այդ թվում հակաբիոտիկ և հակաբորբոքային, ջերմիջեցնող, ցավազրկող խմբերի դեղամիջոցների պակասուրտ դեղատներում չկա։ Իրականացված դիտանցումները ցույց են տվել նաև, որ առկա է բժշկական դիմակների և ալկոգել ձեռքի հակաբորբոքային մանրեային ախտահանիչ լուծույթի դեֆիցիտ։ Տարեսկզբից գնային փոփոխություն տեղի է ունեցել միայն բժշկական դիմակների շուկայում։ Նախկինում 30 դրամ արժողությամբ իրացվող բժշկական դիմակները կարճ ժամանակահատվածում սպառվել են։ Վերջին շրջանում որոշ խանութներում դրանք իրացվել են 250-ից 300 դրամով, քանի որ աճել է նաև Հայաստանի Հանրապետությունից ներմուծված նշված ապրանքների ձերբերման գինը, նախկին 20 դրամի փոխարեն հասնելով 210 դրամի։ Արցախի Հանրապետության դեղերի ժանարության ոլորտում գործող տնտեսվարող սուբյեկտների բազմազանությունը և Հայաստանի Հանրապետությունից դեղորակ ներմուծող մի շարք խոշոր ընկերությունների արկայությունը ստեղծել է բավականին մրցակցային պայմաններ շուկայում չհիմնավորված գների կիրառումը բացառելու նպատակով։ Չնայած դրան, հանձնաժողովի աշխատակազմի տնտեսական մրցակցության պաշտպանության բաժինը շարունակելու է դիտանցումները և ուսումնասիրությունները դեղերի շրջանառության ոլորտում տեղի ունեցող փոփոխություններին ժամանակին և պատշաճ արձագանքելու համար։ Արհեստավորը մինչև կեսօր է քաղցած մնում, ասում է ժողովրդական ասացվածքը։ Արհեստավորի ճանապարհն ընտրած երիտասարդը վստահ է, իր աշխատանքը մինչև կեսօր էլ պահանջարկ ունենա։ Վեր սովորում է, բայց արդեն համոզվել է, որ ճիշտ ուղի է ընտրել։ Ամեն փայտ ունի իր առանձնահատկությունները, ունի իր ձևը մշակելու, փայտկա պինդա, խիտա, մի փայտը ունի կոմ էլի մշակելու, չես կարա ցանկացած կողմից ոնց որ իրան մշակես։ Ես կողմից եմ տաշում իրան, որովհետև ինքը աճածը ծառը այս մասից, որ այս մասից հիմա ուզենամ տաշեմ, այսինց ծլեպներ ա տալու, չի տաշվելու էլի, դրա համար պետք այս կողմից մասից տաշեց, որ… Մաքուր ինքը հանում ա, իսկ որ այս մասից տաշենք, սենց կտորները հանելու ու հարչին էլ։ Այս փայտը կաղնի ա, ինքը շատ ծաներ, խիտ փայտ ա, սրանով հիմնականում սարքում են կահույք, առաջ էր այդ զարգացած լուսամուտներ սարքում էին սրանից, որովհետև ինքը շատ լավ դրսի հետ այդ շփումից չի փչանում, տակարել սարքում, ինքը այդ ջրի հետ շատ փոխազդելու դեպքում չի փչանում էլի հիմնականում։ Այս 17-ամյա պատանին գիտի, թե ինչ է անում և ինչպես է անում, ու այդ գիտելիքները սիրողական մակարդակիչ են, այլ հիմնավոր, սեփական փորձով մկրտված։ Եթե ուղիղ պետք է կտրեք, ոնց որ եթե գծած է, գծածից չպետք է անցնեք, ու ինքը շատ կարևոր ոնց որ զակազա, ասենց ասեմ, դրա համար պետք է այս մատերով նշում ենք իրան, այս կտրող մասը չէ, այս մասը մատի, դնում եք այս կտրող մասից մի քիչ վերև, ֆիքսում եք իրան, որ չանցնի։
Ես գծածը արդեն մի քիչ մի միլիմետրի չափսով արդեն մտնում է փայտի մեջ, նորմալ կարող եք կտրել։ Կտրելուց պետք է զգաք, ոնց որ սղոցը քո ձեռնա դառնում ու այդ ձեռը շոշափելով փայտին կտրում է։ Դի պետք է հանգիստ, ոչ վրազելով, ոչ շատ դանդաղ, նորմալ կտրել։ Կտրում եք ամենավերջի մասը, ինքը եթե էլի արագ շարունակեք կտրել, ծառը ինքը սկսելու է ծլեպներ տալ ու լավ չի լինելու, էլի։ Դրա համար պետք է այս վերջի մասը դանդաղացնել, ինքը դանդաղ վերցնել, որ այսինքն այս մասը տենում եք, եթե այս մասը դանդաղ եք անում, սիրուն անում, իսկ եթե նույն տեմպով շարունակում եք, արագ կտրում եք, սենց ավելի վատ է լինում, էլի։ Ես շատ տարբեր բաներով եմ զբաղվում, պարում եմ Ստեփանակերտի Տնջերե համույթում, Շուշի Նարեկացի Քիրսղելի խմբում, բայց հիմնականը փայտամշակում եմ մնացածը կողքից։ Փայտի հետ մտերմությունը սկսվել է մանկուց, երբ դեռ վաղ էր մասնագիտության հարցում որևէ կանխատեսում անելը։ Այս գործը շատ եմ էլ սիրել ու սկսել եմ այդ գործով փոքր ժամանակվանից զբաղվել, դաժե քարի հետ եմ էլի, ոնց որ սեր ունեցել, որ քարի այդ քանդակներն էլ են ինձ դուր եկել։ Մեծացավ և ընտրեց փայտը, կարծես թե ապագա փայտամշակի հեռանկարը ուրվագծվեց։ Հայաստանում հին ժամանակվանից մեր պապերը այդ գործով զբաղվել են, արհեստը հայերի մոտ շատ ուժեղ զարգացած է, ու ես էլ որոշեցի իրանց գործը ոնց որ շարունակեմ։ Պապերի գործը շարունակելու ցանկությունն ու բնական այս հումքի հետ ճիշտ վարվելու այբուբենը սերտելու ձգտումը Դանիել Մանուչարյանին Շահումյանի շրջանի Դադիվանք գյուղից հասցրեց Շուշի։ Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարան հիմնադրամի արհեստանոցում նա իր համար ամեն օր նոր հմտություններ է ձեռք բերում։ Այստեղ սովորում ենք կահույքի հետ մասերի միացումները, ֆանտազիա եւ արդեն ինչ որ ասենք նախաձեռնում ենք, սարքենք, այս սարքում ենք ստանոկներով վարպետի աջակցությամբ։ Փայտամշակում բաժնի երկրորդ կուրսի աշկերտը բացահայտեց տարբեր հաստոցների հնարավորություններն ու իր ընտրած ճյուղի արտադրական նշանակությունը, արդեն ունի նախընտրություն։ Տոկարլի ստանոկ, հայտի կլոր ֆիգուր կեկնասարքում մեծ սպասելիքներ էլի ունենք այդ գործից։ Հասցրել է նաև համոզվել, արհեստ սովորողի ճանապարհը համեմատաբար հարթ է, երբ նա ունի բանի մաց և կամեցող ուղեկից, իդեմս վարպետ ուսուցչի։ Վարպետից շատ բան է կախված, ոնց է ինքը դա ամեն ինչը սովորացնում, երեխեն ասենք ոնց է դին գալում։ Բայց այդ ճանապարհը պատվով հաղթահարելու համար ևս երկու գործոնի առկայությունը անհրաժեշտ, համոզված է արհեստ սովորողը։ Շատը աշխատասիրության հետ է երևի կախված, հետո ինձ թվում է, եթե մարդ գալիս է այս ուսումնարան, պետք է ընտրի այն մասնագիտությունը, որ իրան հոգի հարազատ է, որով ինչ-որ չափով կարող է աշխատի, որ հետո իրան հեշտ լինի։ Դանիելն իրեն կիսավարպետ է համարում, չնայած այդ կիսա մասնիկին արդեն այս կամ այն գործի համար պատվերներ է ստանում։ Ուսումնարանը պես չի եղել, բայց ինձ որ անհատական եղել է, շատ եղել։ 18-ը բոլորելուն պես կզորակոչվի։ Դժվար է հստակ ասել, նա մասնագիտական իր գիտելիքները կիրառելու առիթ կունենա բանակային կյանքում, բայց հաստատակամ է, զորացրվելուց հետո դրանք անպայման արտադրության մեջ կգործարկի։ Ես սպասելիքներ ունեմ, որ հետագայում բացեմ իմ արհեստանոցը, աշխատեմ ու մեծ եկամուտ ունենամ։ Ապագա արհեստավորը առաջնորդվում է մի նշանաբանով, որը հաջողության բանալի է ինչպես արհեստում, այնպես էլ արվեստում։ Եթե վարպետը իր գործը շատ լավ անում է, մնացած վարպետներից ավելի առավել է անում, գնահատվում է։ Զարգերակի այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մենք կշարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը, դուք էլ շարունակեք հետևել Զարգերակի թողարկումներին։ Թարմացված տեղեկատվությամբ ու հետաքրքիր տեսանյութերով եթերում կլինենք ուղիղ 7 օրից։ Բարի նույն ձեզ։